Պետության ողնաշարը նրա տնտեսությունն է, նրա տնտեսական ակտիվությունը։ Հետպատերազմի անշրջանում կարող ենք արձանագրել, որ մեր երկրի ողնաշարը փոքրինչ դյուրաբեկ է դարձել, սակայն շարունակում է ծառայել որպես հենարան և ամրանալու միտումներ ունի։ Պատերազմից հետո Ստեփանակերտի բնակչության թիվն աճեց, գործարար միջավայրի մի հատվածն էլ է տեղափոխվել մայրաքաղաք։ Սա Արցախի տնտեսական կյանքում Ստեփանակերտի դերին լրացուցիչ երանգներ է հաղորդում, ամենի մասին ըստ հաջորդականության։ Եվ այսպես մայրաքաղաքում մայիսի 15-ի դրությամբ մասնավոր հատվածում գործնեություն են ծավալում 1890 հարկ վճարողներ։ Նրանք հիմնականում ներգրավված են առևտրի, ծառայությունների մատուցման, շինարարության և ապրանքների արտադրության ոլորտներում։ 2021 թվականի հունվարի 1-ից առ այսօր Ստեփանակերտ քաղաքում գործնություն իրականացնելու նպատակով նոր ստեղծվել են թվով 328 հարկ վճարողներ, որից 73-ը հաշվարվել են որպես ֆիզիկական անձ, 146-ը որպես անհանձեռնարկատեր, իսկ 109-ը որպես կազմակերպություն։ Պատերազմի հետևանքով գործնեությունը դադարեցրած հարկ վճարողներից 354-ը այս ժամանակահատվածում վերսկսել են գործնեությունը։ Նրանցից 179-ը առևտրի, 106-ը սպասարկման, 24-ը շինարարության, 17-ը արտադրության ոլորտներում, իսկ մնացած 28-ը այլ ճյուղերում։ Պետեկամուտների կոմիտեի կազմակերպական և եկամուտների հաշվառման վարչության պետը ևս մի ուշագրավ մանրամասն է ներկայացնում։ Ստեփանակերտ քաղաքում գործնեությունը վերսկսած հարկ վճարողներից 111-ը կազմում են Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում նախկինում գործնեություն իրականացրած հարկ վճարողները, այդ թվում 53-ը Հադրութի շրջանից, 19-ը Քաշաթաղի շրջանից, 34-ը Շուշիի շրջանից և 5-ը Շահումյանի շրջանից։ Հիմնականում այդ հարկ վճարողները զբաղվում են առևտրով, շինարարության ոլորտում են գործնեություն իրականացնում։ Ցուցանիշների համադրման ու վերլուծության արդյունքները լավատեսության հիմքեր են ուրվագծում, նկատում է Մանուշ Հովանիսյանը և մանրամասնում։ Ստեփանակերտ քաղաքում գործնություն իրականացնող հարկ վճարողների իրացման շրջանառությունների աճի տենդենս է նկատվում հիմնականում առևտրի ոլորտում։ Այսպես 2021 թվականի հունվար ամսին առևտրի հարկով հարկվող իրացման շրջանառությունը կազմել է 1.765 միլիոն դրամ, իսկ արդեն իսկ մարտ ամսում 2.522 միլիոն դրամ, այսինքն հունվար ամսվա համեմատ աճը կազմել է 42.9%։ Պատկան մարմնում հիշեցնում են, ընթացիկ տարվա մեկնարկին հարկային օրենսդրությամբ նախատեսվել են մի շարք արտոնություններ, ի մասնավորի նվազեցվել են առևտրի հարկի, հարկային գործակալի կողմից պահվող եկամտային հարկի դրույքաչափերը, սահմանվել են 3 տարի ժամկետով ազատման արտոնություններ, տարեկան եկամտային հարկից, շահութահարկից, հաստատագրված և արտոնագրային վճարներից։ Այս փոփոխությունները կոչված էին գործարար միջավայրի բարելավմանը, ինչն էլ կհանգեցնի նոր աշխատատեղերի ապահովմանը։ Այդքանով հանդերձ, որքանով էին հարկային այս արտոնությունները նպատակային, հարցի պատասխանը միանշանակ է։ Տարբերությունը նկատելի է արդեն իսկ, որ այդ տարբերության ծավալները ժամանակի հետ ավելի կմեծանան, պետեկամուտների կոմիտեում չեն կասկածում։ Բնակչության շրջանում նորամուծությունների վերաբերյալ իրազեկվածության մակարդակի բարձրացմանը զուգընթաց, մասնավոր հատվածով հետաքրքրվողների թիվը անպայման կաճի, թե որքանով ցույց կտա ժամանակը։ Արդարադատության նախարարությունը տեղեկացնում է, որ անցած շաբաթվա ընթացքում քաղաքացիական կատուցյան ակտերի գրանցման Ստեփանակերտի բաժնում գրանցվել է 11 ամուսնություն։ Նույն ժամանակահատվածում մոր և մանկան առողջության պահպանման կենտրոնի փոխանցմամբ մայրաքաղաքում լույս աշխարհ են եկել 31 երեխա, 16 աղջիկ, 15 տղա։ Անցած շաբաթվա ընթացքում շինհարթակների թիվը Ստեփանակերտում 1125 էր, 405-ում աշխատանքներն արդեն ավարտվել են։ Քաղաքաշինության նախարարության տվյալներով այդ ծրագրերում ընդգրկված են 92 շինարարական կազմակերպություններ։ Մայրաքաղաքի շինարարական ծրագրերում ներգրաված են նաև Արցախի օկուպացված տարածքներից տեղահանված քաղաքացիները։ Ստաստրոյ կազմակերպությունը, օրինակ, ղեկավարում է Շուշեցի Էդգար Հայրապետյանը։ Ստեփանակերտում ձևավորած 5 շինոբյեկտներից մեկը այստեղ է։ Հրետակոծության հետքեր են չեզոքացնում։ Արզանյան մեկը բանիկի վերանորոգումը կատարում։ Բաղրամյան փողոցի սեփական որոշ տներ ևս վնասվել են։
45 հասեի երկարք տունը դրանցից մեկն է։ Կապալարու կազմակերպությունն արդեն վերջացրել է տանիքի հիմնանորոգումը։ Հիմա ներսի հարդարման աշխատանքներն է կատարվում կապիտալ։ Թվում է, թե քաղաքում ընթացող շին աշխատանքների ծավալները խնդիրներ կստեղծեն շին բրիգադների համար, աշխատուժի կամ շինանյութի պակասի տեսքով, բայց ոչ։ Նորմալ ալատի ընդհանուր գործով կարամ ընկլի հալամճարինք, հրավիրեմ ընք Հայաստանից, հետո այդ հաղստականների մեջ կամ Շուշվից ինձ ծանոթներով նիմ դիպիրեմ ընք աշխատամանները։ Եղանակներին համապատասխան աշխատանքային գրաֆիկի կարգավորմանը հիդրոթերմոթաբաններն են օգնում, օնլայն տարբերակով։ Ինտերնետին նայում ենք, հետո գործով անում ենք, գործին անցնում։ Վերանորոգման միջոցառումները իրականացվում են ըստ հաջորդականության, ուստի և ամենայն հավանականությամբ ոչինչ չի խանգարի աշխատանքների ավարտի նախնական ժամկետի պահպանմանը։ Մայիսի 25-ին, խոսքը տուալ տան տիրոջ։ Ստեփանակերտը իմ կյանքում լոգ ապրելու բնակավայր չէ, այն ինձ համար հայրենիք է և սրբավայր, իմ երեխաների ծննդավայրը, իմ մանկավարժական գործունեության օրրանը, վերջապես այն հող է ինձ համար և հայրենիք։ Ես աչք եմ բացել Սարդարապատի և Հայոց Եռատոնի խորհրդանիշ հանդիսացող Քարինտակ գյուղում։ Դժբախտաբար այն ևս հիմա թշնամու ձեռքին է։ Բայց 1969 թվականից ես ապրում, ստեղծագործում և աշխատում եմ Ստեփանակերտում։ Այստեղ են անցել իմ մանկավարժական գործնեության 52 տարիները, որոնցով ես միայն կարող եմ հպարտանալ և դեռ էլի տալու շատ բան ունեմ։ Լինել քաղաքացի, դա չի նշանակում միայն ապրել այդ քաղաքում, դա նշանակում է նվիրվել նրան, դա նշանակում է ընդունել նրան ինչպես որ կա։ Դրա համար իմ 13-րդ գիրքը, որը վերնագրել եմ Հորիզոնի գիծը, ես վերջին մասը նվիրել եմ Ստեփանակերտ քաղաքին, եթե ես բանաստեղծ լինեի, կգրեի մի հետաքրքիր ասք, որում կպատկերեի քո բարեպաշտ քաղաքի հյուրընկալ մարդկանց գեղեցիկ կերպարները, բայց մի ընդարձակ գլուխ կնվիրեի քո արծիվ տղաներին, որոնք իրենց կյանքի գլխավոր դասից, հայրենասիրության դասից ստացան պայծառ գերազանցներ և չխնայեցին իրենց ամենաթանկը նվիրել հայրենիքին ու դառնալ հավերժի ճամփորդներ։ Եթե ես արարիչ լինեի, կսրբեի քո աչքերի արցունքները, կամուքեի քո արնածոր վերքերը, կվերականգնեի քո տարածքները, նորից իրենց տները կդարձնեի քո տեղահանված բնակչությանը և կվերականգների քո ուրախ առօրյան։ Բայց այժմ ես մի հասարակ քաղաքացի եմ, որն առավոտի ցիրիկուն պետք է միայն աղոթի քո խաղաղ առավոտների, զովասուն երեկոների և քո նախկին ուրախ կյանքի համար։ Ստեփանակերտը շատ հետաքրքիր քաղաք է։ Նշանավոր մարդիկ այստեղ անմիջապես աչքի են զառնվում։ Եվ մարդիկ ցույց են տալիս, ահա լավ մարդիկ, սրանք են,
Ահա նա է, այն մյուսն է, այն մյուսն է։ Այդ կարծիքը կար, որ իրոք Ստեփանակերտը լավ անվանի արժանապատիվ մարդկանց մի գեղեցիկ օրրան է։ Քաղաքը շատ է փոխվել, զարգացել, խայտաբղետ է դարձել նույնիսկ բնակչությունը։ Բայց միևնույն է, մեր քաղաքը չի կորցրել իր դեմքը, իր ուրույն ոճը, իր փողոցների մաքրությունը, մարդկանց միմյանց հանդեպ բարյացակամությունը։ Մեր բազմաթիվ զոհերի վերաբերյալ ես կարող եմ մի խոսք ասել։ Եվ սա աշխարհում ընդունված խոսք է, երբ մարդ իր վիշտն արտահայտում է երաժշտությամբ։ Գնացին տղերքը ու կորան հերվում, ռումբերի պայթյունից սարերն են շարժում, կարմիր կակաչները ներկել են դաշտերը, ասես լեռներից արյուն է հոսում, կարմիր կակաչները ներկել են դաշտերը, ասես լեռներից արյուն է հոսում, գնացին տղերքը կուրանը շուշում, հետարձի ճամփան ոչ ոք չեր իշում, ձեր եղբայրները, մայրերն ու քույրերը, ձեր սիրելիները ձեզ են դեռ սպասում, ձեր եղբայրները, մայրերն ու քույրերը, ձեր սիրելիները ձեզ են դեռ սպասում, կարմիր կակաչները ներկել են դաշտերը, ասես լեռներից արյուն է հոսում, կարմիր կակաչները ներկել են դաշտերը, ասես մայր հողից արյուն է հոսում։ Ինձ մտահոգում են մեր 40,000 տեղահանվածները, եւ իմ հայրենի գյուղից բարեկամություն ունենք Հադրութի շրջանում, բարեկամության մեջ Շուշիից ընկերներ, ծանոթներ եւ այլն եւ այլն։ Եվ կցանկանայի ներկայացնել Համոս Սահյանի մի բանաստեղծությունը, որը ես նվիրում եմ նրանց։ Չտեսնեի մեր երդի ծուխ, քեզ կտրված չտեսնեի, ախ մեր սյունի ծուն կծալված, վիզը ծրված չտեսնեի, չտեսնեի բակ նամայի ու դռները կրնկահան, ու գերանը հասակով մեկ բակում փրված չտեսնեի, Խաչի պապի որդու թորան, թորն-թորան օրորոցի փշրանքները նշխար-նշխար փոշում փրված չտեսնեի, տան երդկալը ցանկապատի ցակ ու ծրիվ կողերի մեջ, ու բահն անտեր խոպան մարգի հողում խրված չտեսնեի, գայի ճակած շրթունքներով համբուրեի արցունքը պաղ, ախ, պապերիս ձերքի սափոր, քեզ փշրված չտեսնեի, իմ տնավեր լավից լավեր, աչքս փակվեր մի բուր հողով, ձեր այդքան թանկանունները քարին գրված չտեսնեի։ Իմ սիրելի քաղաքի, իմ համակաղակացիների դեմքին նորից ժպիտը ծաղկեր, երեխանները իրենց ճիչով, աղմուկ, աղաղակով նորից խաղային բակերում,
Նորից մարդիկ աշխույժ երեկոները ճեմեին այս մեր զբոսայգում։ Զովաշունչ երեկոներին մարդիկ նորից դուրս կային զբոսնելու և նորից քաղաքը վերագտներ իր նախկին առօրյան։ Մի անգամ մի փոքրիկ խատուտիկ դեղին ճուտիկի տեսնում են կանաչների մեջ մեջքի վրա պարկած ոտքերը տնկած դեպի երկինք։ Հարցնում են, այդ ինչ ես անում։ Ասում է, ես ուզում եմ երկինքը պահել, որպեսզի մարդկանց վրա չփլվի։ Ասում են, բայց դու կարող ես արդյոք քեդ անուժ փոքրիկ ոտիկներով երկինքը պահել։ Եվ գիտեք ինչ է պատասխանում, ասում է, ես իմ բաժին երկինքն եմ պահում։ Ես կցանկանայի, որ մենք հասկանայինք, որ վայրեջքներին հաջորդում են վերելքները։ Շտկեինք մեր մեջքները և մենք ամենքս մեր բաժին երկինքը պահեինք, մեր բաժին քարը դնեինք մեր երկրի կառուցման պատին և հույսը չկորցնեինք, որ վերջապես մի օր մեզ այցելելու է հաղթանակը։